Աբրահամ Կրետացի կաթողիկոսը սերտ համագործակցություն է ծավալում թե Արցախի մելիքների հետ եւ թե հայ առևտրական վերնախավերի հետ եւ կարողանում է ուղիղ համագործակցություն սկսել արդեն Նադիր Շահի հետ։ Այս ամենի մասին Աբրահամ Կրետացին հաղորդել է իր երկասիրություններից մեկում։ Նա հեղինակել է մի աշխատություն, պատմագրություն անցիցն մերոց եւ Նադր Շահին Պարսից վերնագրով, որը իր մեջ պարունակում է հատկապես 1734-ից 36 թվականների իրադարձությունները, շուրջ 2.5 տարվա դեպքերը եւ իր եւ Նադիր Շահի շփումները, դրանց արդյունքները այստեղ արտահայտված են այդ 53 գլուխների մեջ աշխատության։ Նա նաև ավելի փոքր երկասիրությունների հեղինակ է, նույն պատմագրական բնույթի, օրինակ Անի քաղաքի պատմության նվիրված փոքրիկ աշխատություն ունի եւ նաև հիշատակարան կամ, ինչպես ինքն էր փաստորեն այստեղ դիտարկում, ծոցի իբրև ընթերցման գիրք, փոքրիկ մի պատմագրական երկասիրություն եւս հեղինակել է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։